Եվ վերջապես մի քիչ էլ դուրս գանք Երևանից։ Դուք երբևէ բարձրացել եք Հայաստանի ամենաբարձր գագաթը, Արագած լեռը։ Եթե բարձրացել եք, ուրեմն հաստատ գիտեք, որ դա հեշտ ճանապարհորդություններից չէ, նույնիսկ լիովին առողջ մարդու համար։ Այսօր առավոտյան բրիտանական խորհրդի աջակցությամբ դեպի լիարն Արագած ուղևորվեցին հաշմանդամները։ Պարալիմպիկ մարզաձևերի Հայաստանյան ներկայացուցիչների հետ Արագածի գագաթին արևահարվել և վերադարձել է Մանվել Քեշիշյանը։ Հասկանում եմ, քիչ չնայած կոտրվեցի ֆիզիկական ընդեն 5 ցինքեն արդեն ցուլանում եմ։ Ես չեմ ասում, ես չեմ կարա, կարողա չկարենամ։ Ասում եմ, ես կարամ, ես պետք է անեմ։ Դժվարությունները պետք է հաղթահարվի, ոչ թե դժվարությունները տենալով, որ ասում ասում ենք նստենք, սկսենք լացելը, չէ, սենց բան չի կարելու։ Կարելի է շուտ-շուտ կանգնել մի քիչ, բայց կար ժամանակով ջուր խմել, որպեսզի չջրազրկվես, որտեղ քրտինքի հետ ջրազրկվում եմ Արմինե մարդու։ Շատ մարդիկ կան, շատ հաշմանդամներ կարան լինեն, որոնք ասենք նոր է իրանց մոտ, իրանք էլ են ընկճված, ասենք նայելով ինձ ու իմ նման մարդկանց, պետք է որ իրանք էլ ավելի ոգևորվեն, իրանք էլ փորձեն նույնը անել ու մի բան էլ ավելի։ Նստաստեղից վեր կենալն էլ մեծ նշանակություն ունի։ Մարդկա սենց դողդղալով, սենց բանալով, ինչի՞ համար միանգամից էլի կանգնել։ Սահմանափակ հնարավորությունները կա, ասենք կոնկրետ իմ համար, հիմա ես մենակ վազել չեմ կարա։ Մենակ ինձ տնելով ինքը կարա իմ հետ սարը գա, միտեղ հոգնի, նստի ասի թե հերնել անից աս չեմ եթե ինչ սա պետք որ բարձանամ։ Այդ ժամանակ եթե հոգեբանորեն իր հետ խոսաս, իրան բացասես, որ չէ, եսի քեզ պետք է, պետք չի կոտրվել, պետք է միջև գագաթ գնաս, պետք է հաղթահարես, այդ մարդուն տրամադրես, ինքը կարա այդ ամեն ինչը անի։ Ո՞նց եք, հոգնել եք։ Ոչինչ, հոգնածություն կար, բայց ցանցավ, արդեն հաղթահարել ենք, հասել ենք ցարի կես ճանապարհը, արդեն աճելի կամք ենք դրսևորում, որ հասնենք միջևերջ։ Ֆիզիկապես մենք սահմանափակ մարդիկ ենք, այդ էական չէ, էլի էական չէ, ինչի ամերկայի պրիզինց է դա եղել, որ ինքը Կալյասկի վրա է եղել, բայց ղեկավարել է ամբողջ Ամերիկան, ինքն էլ է հաշվանդամ եղել, չէ։ Հաղթահարենք, բան չկա, կյանքում մենակ առաջ, միայն առաջ։ Հաստորեն այսպես սահուն հասանք սպորտին։